Ձեր կարծիքով ինչու է ոստիկանապետը հրաժարականից հետո հեռացել Հայաստանից։ Հեռացրել են։ Այո։ Հեռացրել են։ Ինչու է հեռացել։ Որ գաղտնիքները չիմանա, վերջում այնտեղ է գլուխը կուտեն, կպրծնեն։ Ես չգիտեմ, լքել է Հայաստանը։ Դե փողը հավաքել գնում է ծախսելու։ Ես չգիտեմ հեռացել է թե չէ։ Հեռացել է։ Ձեր կարծիքով ինչու։ Չգիտեմ։ Դուրսից ենք եկել։ Կարող է ամառվա դեմ, մարդը գնացել է մանգալու։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Չեմ կարող ասել, սիրելիս։ Հայաստան չկա էլ, կերան Հայաստանը, ավերվեց, պրծավ, ինչ փողոցային ասես, ուղիղ եթերով ելույթ է ունենում, այլասերված վերջի հայհոյանքներով։ Երեխա է լսում, մեծ կին է լսում, խայտառակություն է սա։ Այ դրան պետք է վերջ տան։ Թե ինչի լքեց, կերավ, փողերը հավաքեց, գնաց։ Տեղյակ չեմ, որ հեռացել է, լավ որ տեղ չեմ կարող ասել, իրեն երևի հարցնեք։ Նախ հարմար կանդիդատ չեմ այդպիսի հարցի պատասխանելու համար, որովհետև ինքը համակարգիչ է, մեկ, երկրորդն էլ տեղյակ չեմ։ Երևի շատ-շատ ա իրա վրա տարբեր գործեր, դրանից միայն։ Իմ կարծիքը այդպես է, հա։ Դե բնականորեն ես ոստիկանապետին ու իր արարքները չգիտեմ, բայց մեզ հուշում է, որ այդպես է եղել, չէ՞, իմ կարծիքը։ Իհարկե դա մեր կարծիքն է, էլի չի կարելի, կարող է ինքը ուրիշ գործեր ունի, բա մենք ինչու արտասահմանում չենք։ Ուրեմն վախենալու բան չունենք։ Չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Ափսոսել է իրան, որ հանել են թալանի վրայից, ինքը լքել է, որ մաքուր դսկա, աղջիկ ջան։ Տանին դե փողերը ծախսի։ Սխալ եմ։ Բա գողը ստեղ չի կարա ծախսի։ Կլքի կգնան դե կծախսի։ Ֆրունզիկ պապիկը գրքավաճառ է եւ ամեն ինչ էլ գիտի։ Եթե ես գող լեմ, ավազակ լեմ, իմ Նարեկացի կտակարանները ոչ մեկը չի առնի Աստվածաշունչի։ Ես իմ հացի մաքուր մարդն եմ։ Ես իմ երկիրը չեմ լքի։ Իմ երկրից լավ տեղ չկա, իմ Հայաստանից էլ լավ տեղ չկա։ Երեխեք ջան, ուր էլ գնաք, Հայաստանը маленький Շվեյցարիա է։ Մեր սալդատներին առողջություն, մատերը փուշ չմտնի, խելացի պտի վարվես։ Այդ ով որ նրան գնդապետ ա տվել, սխալ արել։ Ձեզի հաջողություն։ Իմ անձի տանելու են կոշը ծեծել։ Տեղյակ չեմ։